Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բայց ունիս 12-ը ինչ պարզես, ես ամբողջ գիշերը եղել եմ հիվանդանոցները, ունիս 12-ը, գնացել եմ մեկիկ տարբեր հիվանդանոցներ, բոլոր վիրավորում ստացած, հատկապես նրանց վկայություններն եմ ասում, բնականաբար ռումբերից վիրավորում ստացածները չեն կարող այդ մասը վկայել, վկայում էին նրանք, ովքեր ծեծ ու ջարդի են ենթարկվել։ Երբ մարդուն գողանում էին շարքերի միջից, ծեծ ու ջարդի են ենթարկվում, 10 հոգով, 15 հոգով, 20 հոգով, հետն էլ ամենավերջին ստորացնող հայերյանքներն էին տալիս, ամենավերջին ստորացնող հայերյանքներ։ Եվ այս վկայությունները ոչ թե մեկ հոգի էր, երկու հոգի էր, երեք հոգի էր, և ոչ թե մեկ հիվանդանացում էր, այդ բոլորը մեկը մյուսից անկախ։ Սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ այդ ամբողջ համակարգի մեջ դրված է դա։ Հետևաբար բոլոր նրանք, ովքեր մասնակցում են այդ համակարգի մեջ, նրանք ուրեմն մասնակից ու անցագործ են։ Այն վահան բռնող տղաներին ասում են, դե վահան բռնող են, բայց պարզվում է չէ, այդքան էլ վահան բռնող չէ։ Վահանով հարվածում են աղջկա գլխին, դիմացը կանգնած մարդուն, վահանով, ամենավերջին հայերյանքներով։ Դրանից հետո էր, որ երբ որ ես վերադարձել եմ այդ ամբողջ մղձավանջը մեր մտքի մեջ, ասել եմ, և մինչև հիմա էլ ասում եմ, ինձ գալիս ասում չէ, ոստիկանները այսպես այնպես, չէ, դու բարև, ձեզ բարև տալու, առիթ չկա, քանի դուք այդ համակարգը ծառայում եք այդտեղ, ոչ թե ոստիկանական համակարգին, դա չեմ ասում, ոչ թե ներքին գործերի նախարարություն որպես համակարգ, ոչ, այլ այդ կեղտոտ համակարգին, որը ձեզ տվել են, դուք էլ սեփականացրել եք ու դարձնում եք գործիք, որևէ կանոնադրական կարգավորում չկա, երդում չկա, որ դու քաղաքացու պիտի ջարդես, փշրես, վերջում են հետը միասին ամենավերջին ստորացնող հայերյանքները տաս, չկա որևէ բան գրված։ Եվ հետևաբար ասել եմ, հիմա էլ եմ ասում, էլի եմ ասելու, որ դուք ձեր հացը արյունով թաթախված եք, գնացեք կերեք, ձեր ընտանիքներով հանդերս, գնացեք կերեք եք հացը, թաթախված արյունով, թաթախված հաց եք ուտում դուք, դուք կարող եք ինչ-որ մեկին մայր հայ հայոյ է, ընտանիք հայոյ է, դուք կարող եք լեգենդար մարդուն բռնել ոտների տակ տալ, մեր Աշոտ Մինասյան, Աշոտ Երկաթ, երկիր ազատագրած մարդուն, դուք կարող եք նահատակված զավակների ծնողներին, երկու երեք արդեն, էլ չեմ ասում Եռաբլուրի դեպքերը, ամենավերջին ստորացնող աստիճանով ծեծել, ջարդել, վրայցել հայերյանքներ տալ ու համարեք, որ նորմալ ամեն, ծառայում եք պետությանը, չէ, դուք պարզապես հուդայի պես հացը թաթախված, արյունով թաթախված հաց եք ուտում, արյունով եք ուտում այդ հացը։ Եվ այո, ես անընդհատ հիշեցնել եմ, ինձ թվում էր մոռացել են, արդեն ասում են, դե լավ անցել ենք, չէ, չեք անցել, չեք անցել։